Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Ծաղկում է այս շամփերի մեջ անցնելով, մի քանի շրջան պտույտ տալով, ես իհարկե բարևել եմ, բայց այս հարթակից էլ եմ ուզում ողջունել մեր ողջ ժողովրդին։ Հարգելի հայրենակիցներ, բավականին լուրջ ռազմաքաղաքական իրավիճակ է ստեղծված Հայաստանի շուրջը, Արցախի շուրջը եւ ռազմաքաղաքական իրավիճակի ոչ ճիշտ գնահատման արդյունքում է, որ Հայաստանը հայտնվել է բանակցային գործընթացից դուրս, այնուհետև 2020 թվականին հայտնվել է պատերազմի մեջ, պատերազմի ժամանակ այս իշխանությունները ոչինչ չեն արել, որպեսզի ապահովեն խնդիրների կատարումը, հաղթական ելքը, թույլ են տվել հակառակորդին, որպեսզի հակառակորդը դժնամի, որպեսզի մոտենա Հայաստանի Հանրապետության սահմաններին, ուսում եմ ընդգծել Հայաստանի Հանրապետության սահմանների մոտ մարտական գործողությունները կանգնեցնելուց հետո ոչ մի միջոց չեն ձեռնարկել, որպեսզի մեր սահմաններում ռազմավարական կարևոր կետերը, աշխարհագրական կետերը, բարձունքները, ճանապարհները, կարևոր հանգույցները վերցնենք մեր հսկողության տակ, որպեսզի հետագայում հեշտ լինի մեր պաշտպանության իրականացումը։ Եվ ընդհակառակը նաև մոբիլիզացիա չեն արել համալրելու բանակը, որպեսզի բանակի անձնակազմը, սահմանապահ ծառայության անձնակազմը հերիքի ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության սահմաններով և Արցախում պաշտպանություն կազմակերպելու և դրանից օգտվելով էլ մեր թշնամին թուրք ադրբեջանական տանդեմը սկսել են սադրանքներ, հարձակողական գործողություններ մի քանի անգամ, դուք գիտեք, Սյունիքում, Գեղարքունիքում և այլ հատվածներում և գրավել կարևոր մարտավարական կետեր։ Դրանից հետո վերջին սեպտեմբերի 13-ի նրանց գործողությունները դա օղակի սեղմումն է Հայաստանի Հանրապետության շուրջը, դա ստիպելն է, որպեսզի Հայաստանը ճանապարհներ, իրենց լեզվով ասած, միջանց դրամադրի թուրք-ադրբեջանական տանդեմի կապ հաստատելու մեծ թուրանի համար։ Եվ այդ օղակը օրը-ստորե սեղմում է։ Կարևոր պատճառը, կարևոր հանցագործը իհարկե Ադրբեջանն է, իհարկե այս սադրանքներն են, որ նրանք իրականացրել են վարձկանների տարբեր հանցագործություններ կատարող միջազգային մարդասիրական նորմերը խախտելու պատճառով։ Իհարկե հանցագործը իրենք են, բայց Հայաստանի Հանրապետության իշխանությունները շատ չնչին, կարելի ասել ոչինչ չեն արել միջազգային հարթակում Ադրբեջանի հանցագործությունը պատշաճ կերպով ներկայացնել։ Բայց կարևոր մեղավորները, որ իմանալով, որ այդպիսի ճնշումներ կան Հայաստանի Հանրապետության իշխանությունների վրա, որովհետև պարտված իշխանությունները միշտ գտնվում են ճնշումների ներքո, միշտ գտնվում են պարտադրանքի ներքո, պարտված իշխանությունները թե ներսում, թե միջազգային հարթակում մշտապես կոմպլեքսավորված վիճակում է, և նաև տարբեր միջոցառումներում, բանակցություններում, և այդ է պատճառը, որ նրանց վրա ճնշումները շարունակվում են։ Սա խոսում է նաև այս իրավիճակը, խոսում է նաև նրա մասին, որ կան պայմանավորվածություններ Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկին
Men mek varken yes abartu mu? Abartu mu? Karabar uçan hekin nisbat aznavur uçunu iman alov bor yete iç vor mi mevzum lini. Hakara kortun skseluye martakan gortu uçunel voçin çenare dren naka patrastvelu hamar. Aysinkın mer kentire partvat işhanuçunlerin heratsnelne. Մեր խնդիրը բանակցողին, որը որ միջազգային հարթակում ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը, հերացնելն է ամուր ձեռքի, ամուր բռունցքի ներկայությամբ միայն մենք կարող ենք այդ ամենը շարունակել և Հայաստանը և Արցախը դուր բերել այս վիճակից։ Այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունների Վարչապետ Նիկոլ Փաշինյանի, այսինքն կառավարության հեքին նստած անձնավորության Նիկոլ Փաշինյանի հերացնելը մեր այսօրվա օրակարգն է, համաձայն եք դրա։ Հայաստան դաշինքը, պատիվ ունեմ դաշինքը, Պատգամավորական ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները իրենց օրակարգում աշխատանքի ժամանակ մշտապես դրա մասին ասել է։ Որևիցե մեկը կասկած ունի, որ մենք ուզում ենք այս չարիքի իշխանություններին հերացնել ղեկավարման։ Ուրեմն ուզում եմ հայտարարել եւ ասել ձեզ. Հայաստան եւ պատիվ ունեմ դաշինքը 35 պատգամավոր ունեն ստորագրություն Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ կառավարության անվստահության գործընթաց սկսելու վերաբերյալ։ Որևիցե մեկը կասկած չունենա, ես վստահորեն եմ ասում, բանակում կա այսպիսի մի խոսք, որը կոչվում է սպայի խոսք, հաստատական արտահայտություն, ուտվերձից է նաև վրաժենի։ Սպայի խոսք եմ ասում, որ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները 35 ստորագրություն ունեն համապատասխան տեքստով այս իշխանության ղեկին նստած Նիկոլ Փաշինյանի եւ նրա կառավարությանը անվստահության գործընթաց սկսելու վերաբերյալ։ Այո! Որպեսզի այդ գործընթացը հասցնենք միջև վերջ, դրա մասին նաեւ հայտարարեց մեր պատգամավոր Արամ Վարդևանյանը։ Մեր փորձառու անձնավորությունը նաև իրավական ոլորտ է։ Բայց որպեսզի մենք այդ գործընթացը միջև վերջացնենք, մենք ևս քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից 18 ձայնի 18 ստորագրության անհրաժեշտություն ունենք։ Ինչ է մեզանից պահանջվում, իմ խնդրանքը ձեզ, այս ժողովրդական ընդվրսման գագաթնակետը, այս ալիքը մենք կարողանանք պահպանել, գտնենք այդ 18 անձնավորություններին, որովհետև միայն խմբակցության անձիկ այդ 18 մարդկանց վրա ազդելու, նաև ճնշում գործադրելու, չգիտեմ, համոզելու այդ ամբողջ հնարավորությունը չունեն։ Այդ ամբողջ հնարավորությունը ունի ժողովուրդը, համաձայն եք դրա։ Ուրեմն վախը նայեք, ես
Είμαστε πατράστε. Πατράστε, Ελλάδα, πατράστε. Այս հարթակից, քանի որ այս հարթակից մարդկանց լսում են նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորները, և նրանց են նույնիսկ խոսք ուղղում, բոլորի անունից, ժողովրդի անունից, կար և այս գործընթացին մասնակից լինել Հայաստան և պատիվ ունեն խմբակցությունների հետ, այս խնդիրը միջև վերջ ավարտին հասցնելու համար։ Միև այսօր, արդեն այսօր, բայց միևնույն ժամանակ, հիմա նայեք տեսեք, այս հարթակում կանգնած է Վազգեն Պետրոսյանը, լսել եմ իր երգը։ Պետք է այս ցանցային գործողությունները շարունակվեն ամբողջ պետությունով մեկ, ամբողջ բոլոր մարզերում, օրինակ Գյումրիից իմ շատ-շատ ծանոթներ, նույնպիսի գործընթացներ, փողոցներ փակել, տարբեր ակցիաներ, ճնշումների ալիքը մինչև մայրաքաղաք հասցնելը պետք է շարունակական դարձնել հենց այսօր։ Ժողովուրդ, բազմիցս, Նիկոլին հերացնակ, բերեք ուրեմն բոլորս միասին, ասենք, Նիկոլ հերացին, Նիկոլ հերացին, Nico!